Все-таки ես ուզում եմ բաբոյի մոտ աշխատեմ։ Յա, էդի չիտես մտափոխվեցիր։ Գործը դուրս գալիս է։ Ինչ գործ։ Բաբոն գործի չեր եկել, Թինան զանգեց, ասեց վռազարի օֆիս կարևոր գործ կա, ես էլ կարամանեմ։ Գիշերվա Պերևոսկի համար խառնվել էին իրար։ Մի խոսքով գրուզը հասնում է Տիխուանա։ Ինչ։ Ինչ-ինչ։ Քեզ ով էր խնդրել։ Թինա։ Ոայ Սպարտակ, Սպարտակ։ Լսի, դու ոչ որ պրոբլեմների մագնիստ լինես։ Ինչ է եղել։ Ալո։ Գիշերը ինչ փոխադրում ա եղել։ Ո՞վ ա ասել։ Լսեք, ոչ Բապոյի, ոչ ինչ որ մեկի ասածով ոչ մի քայլ չեք անում, հասկացա՞ք։ Արդյոմ ուրա։ Պապկա, բացատրես ինչ ա եղել։ Բաբոն ինչ չի արել, կամ ես ինչ եմ արել։ Ինչ եկել ես, ես քեզ բացատրում եմ, հասկացնում եմ, որ առանց իմ իմացության ոչ մի քայլ չանես, բայց դու էլի քո էշն ես առաջ քշում։ Հա, բայց ինչ եմ արել։ Մեծ կրիվ ես սկսել, մեծ կրիվ։